Էս ինչ եմ անում, դիպլոմից գույնն եմ փոխում, չնայած ճիշտ եք, ամեն դեպքում պետք է ժամանակին ավելի լավ է սովորել։ Բարև ու բարի գալուստ Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղ, который был основан в 1994 году. Aujourd'hui, je vais vous parler de l'université et de la vie universitaire. Well, well, welcome to my lovely university. Այ մարդ, լյուզուս կրշկապ ընկավ։ Քացինք։ Չէ, սա ուրիշ թեմա է։ Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղն ունի 4 հիմնական ֆակուլտետ։ Անո ջան։ Հումանիտար գիտությունների, որտեղ սովորում են ապագա պատմաբանները, հոգեբանները, մանկավարժները և լեզվաբանները։ Տնտեսագիտության, որտեղ պատրաստվում են վաղվա բիզնես առաջնորդներն ու տուրիզմի մասնագետները։ Բնական գիտությունների, ինֆորմատիկա և կիրառական մաթեմատիկա բաժիններով։ Կիրառական արվեստի, դեկորատիվ կիրառական արվեստ և դիզայն բաժիններով։ Այստեղ գերիշխում է ստեղծագործ միտքը։ Այստեղ կրթության հիմքում կանգնած են բարձրակարգ մասնագետներ, ովքեր ունեն տարիների փորձ և մշտապես հետևում են գիտության նորագույն զարգացումներին։ Բայց ԵՊՀ Իջևանի մասնաճյուղը միայն դասերով չի սահմանափակվում։ Այստեղ ուսանողական կյանքը եռում է։ Ուսանողական կառույցներ, գիտական ակումբներ, սպորտային, մշակութային միջոցառումներ և ամենակարևորը, այստեղ դու կգտնես քո լավագույն ընկերներին։ Եվ այսպես ինչու ընտրել Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղը՝ որակյալ կրթական ծրագրեր, ուսանողակենտրոն կրթական միջավայր և աշխատաշուկայի պահանջներին համապատասխան ուսուցում։ Մասնաճյուղում գործում է ուսման վարձերի զեղչման ճկուն համակարգ, ինչպես նաև տարբեր սոցիալական ծրագրեր ֆինանսական աջակցություն տրամադրելու համար։ Մեր շրջանավարտները կարող են շարունակել իրենց ուսումը ԵՊՀ Իջևանի մասնաճյուղի, Հայաստանի Հանրապետության այլ բուհերի կամ արտասահմանյան բուհերի մագիստրատուրայում։ ԵՊՀ Իջևանի մասնաճյուղը ոչ միայն գիտելիքի, այլև հնարավորությունների կենտրոն է, որտեղ յուրաքանչյուր ուսանող ստանում է որակյալ կրթություն, մասնագիտական հմտություններ և անձնական զարգացման լայն հնարավորություն։ Միացիր այս մեծ ընտանիքին և կառուցիր քո ապագան Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղի հետ։ Պամ պամ պամ։